Հայաստանի եւ Ղարաբաղի հայերի միջև ատելությունը նոր մակարդակի է հասել։ Վեճերը սաստկացան այն բանից հետո, երբ Հայաստանի իշխանությունը որոշում ընդունեց կրճատել Ղարաբաղից Հայաստան վերադարձած մարդկանց վճարումները։ Ղարաբաղայերը բողոքի ակցիաներ են կազմակերպել Երևանում։ Ելույթների ժամանակ նրանք բողոքել են իրենց հայրենակիցների արհամարհական վերաբերմունքից։ Ղարաբաղցիները Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին մեղադրել են նաև հայկական լոբբից գումարներ յուրացնելու մեջ, սակայն նրանց կոչերը աջակցություն չեն գտնում անգամ հայրենակիցների շրջանում։ Ունեք շատ վատ իրավիճակ այն տեսակետից, որ ահագին ղարաբաղցի, ովքեր Ղարաբաղում, այսպես ասած, փող են թավանել, մարդիկ են սպանել եւ այսպես ասած խառնված են տարբեր կեղծ գործերում, փաստորեն այդ ղարաբաղցիք չեն ուզում ապրեն օրինական դաշտում, չեն ուզում հարգեն Հայաստանի Հանրապետությունը եւ մնում են իրանց կեղտոտ մտքերի հետ եւ այդ կեղտոտ մտքերը իրանց թույլ չի տալիս նայեն Հայաստանի վրա նենց ոնց մենք ենք ձեզ հետ նայում այսօրվանից փոխում է ամեն ինչ պրովոկատոր ղարաբաղցիների համար դեպի վատը եւ նաեւ համացանցում գիտեք ինչա Այս երկիրը դրա համար չէ, որ մենք գանք այդ երկրում մարդկանց շանտաժի ենթարկեք։ Եկեք մի հատ հասկանանք, հա։ Ով իրավունք ունի գա Հայաստանում Հայաստանի ժողովրդին շանտաժի ենթարկի։ Ով իրավունք ունի ինչ որ մեկին Հայաստանում շանտաժի ենթարկի, ասել դուք պետք է սենց անեք, դուք պետք է մեզ գումար տաք, այսինքն Իսկ ով ասել, որ вообще այդ գումարները, որ դուք ամեն ամիս ստացել եք, որ մինչ հիմա պետք է ստանայիք։ Սկզբից պետությունը, կառավարությունը 6 ամսով է, չէ՞ ասել, որ ձեզ օգնություն է տալու։ Հետո երկարացրել է, հիմա 18 ամիս արդեն գումարներ է տալիս։ Ով է ձեզ ասել, որ պարտավոր է вообще պետությունը ձեզ գումարներ տա։ Եկեք հարց տանք մեր հետևորդներին։ Հարգելի բարեկամներ, ովքեր ապրում են Հայաստանում եւ Սփյուռքում։ Դուք ո՞նց եք գտնում Հայաստանի Հանրապետության տարածքում Մեզ ունեք ՕՊԳ, организованная преступность, մեզ ունեք Ղարաբաղյան կլան, ովքեր ճնշում են մարդկանց, շանտաժ են ենթարկում եւ հանցագործ խումբ են։ Այսինքն у нас есть организованная преступность Карабахская в Армении։ Այս հարցից պատասխան տվեք։ Ունենք մեզ Ղարաբաղյան կլան, որպես организованная преступность Հայաստանում։ У нас есть Ղարաբաղский կլան, մեզ ունենք Ղարաբաղյան կլան, հանցագործ Ղարաբաղյան կլան Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ունենք մեզ։ Խնդրում եմ, եթե կարելի է պատասխանեք։ Ունենք թե չունենք մեզ Ղարաբաղյան կլան, հանցագործ Ղարաբաղյան կլան։ Իհարկե ունենք։ Ռոման Բաղդասարյանի խոսքով Ղարաբաղի անջատողական վարչակարգի այսպես կոչված առաջնորդները ապօրինի գործունեության տարիների ընթացքում ահռելի հարստություն են կուտակել։ Խոսքը միլիարդների մասին է։ Մենք ունենք իրավիճակ, որ Արկադի Ղուկասյանի եղբայրը ունի 48 հատ օբյեկտ եւ իր ընտանիքը եւ սա աղը իր ձեռն է, բայց այսօր այս մարդը կարա լրագրողներին փող տա ասել, ցեղ շպրտեք բլոգերների վրա, այսօր այդ մարդը կարա կայքեր քանդի եւ այսօր Ղարաբաղցիները դուրս են գալիս Երևանի կենտրոնում, մեկը չի ասում, բա ո՞նց է ստացվում, որ 48 հատ օբյեկտ ունի Արկադի Ղուկասյանի ընտանիքը։ Դուք այսքան գրում եք Ղարաբաղցիներ կառավարության մասին, դուք քիչ եք գրում, որ Արկադի Ղուկասյանը 48 հատ օբյեկտ ունի։ Ո՞վ է սա պատասխանը տալու։ Դուք 2018 թվից հետո, երբ Փաշինյանը եկել է ղեկավար ադարել, դուք նույն ձևի ասում եք, քիչ է մնացել, եւ այնքան sense մատով դուք խփել եք, ասել եք քիչ է մնացել, որ Աստված ձեզ չափալախ տվեց եւ Ղարաբաղից շպրտեց։ Դուք մատով ասել եք քիչ է մնացել, բայց եկաք հասանք մի հատ իրավիճակին, երբ տրաքեց այդ բենզինը եւ 500 հոգի մահացան եւ վերավորվեցին։ Այն մարդիկ, ովքեր ասում են քիչ է մնացել։ Դուք ասում եք քիչ է մնացել, մենք ձեր տեղը ցույց կտանք, բայց դες ինչքան զոհ մենք կորցրեցինք 23 ժամանոց կրվի ժամանակ։ Неужели դուք չեք հասկանում, որ այս ձևի զրույցները, երբ դուք ուրիշին անիծում եք, սպառնում եք, դուք չեք հասկանում, որ Աստված դրա համար պատժում է ձեզ։ Բայց մեզ թուրքը մեր թշնամին է, ադրբեջանցին մեր թշնամին է։ Ոնց որ թշնամին դուք եք։ Ոնց որ թշնամին դուք եք Երևանի կենտրոնում։ Մեզ ուրիշ թշնամի հիմա Հայաստանում չունեք։ Մեզ ունենք մենակ ներքին թշնամին, ով պատրաստ է մեզ վաճառի գումարով։ Ռուսների, Մեզ ունենք ներքին թշնամին, ովքեր իրանք հանցագործ են եւ պատրաստ են փողով վաճառել Հայաստանը, քանդեն Հայաստանը։
Ռոման Բաղդասարյանը նաև կոչ արեց փակել Հայաստանում Ղարաբաղի ինքնալուծարված վարչակարգի բոլոր ներկայացություններն ու մասնաճյուղերը, զգուշացնելով, որ հակառակ դեպքում երկիրը կրկին կարող է հայտնվել միացում գաղափարի ծուղակում։